ա ձեռք բերի անձը, հերիք չի, որ առանց որևէ իրավական հիմնավորման դուք գալիս եք որևէ եզրահանգման, ու իրավական հիմնավորումը հələ թողենք մի կողմ, առանց հստակ փաստական տվյալի, հա, ուղղակի այդպես որոշակի հիմքեր, որոշակի տրամաբանություն հիմքում ունենալով գալիս եք նման եզրահանգման, ու այդ որոշակի տրամաբանություն կամ որոշակի պայմանի առկայության, որը մեր համար այս պահին բացահայտված չի, այդ հանգամանքով պայմանավորված, օրինակ, Արմեն Սաքապետյանը ինչ պետք է ձեզ բերի հիմնավորի, որ շուկայական, ակնհայտորեն շուկայական արժեքին համապատասխանում էր թե չէ, կամ որն է նման գործողություն կամ որն է ձեր այն իրավական նորմը, կարգավորումը, որպիսի պարտականություն կամ գործողությունների համալիր պահանջում եք Արմեն Սաքապետյանից։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։